Սեպտեմբերի 17-ին Թբիլիսիում տեղի ունեցավ «Չադիսնուրի խմեբա» ասոցիացիայի նախաձեռնած փառատոնը, որտեղ մասնակցեցին նաև Ախալքալակի Աշխուհական դպրոցի «Դհոլար» անսամբլի երեխաները։ Այցը երեխաների համար դա մեծ տպավորություն թողեց փառատոնին մասնակցելու առումով ու նաև տեսնել մայրաքաղաքը նոր տարվա շեմից զարդարված լուսավորություններով։ Մասնակիցները այնտեղից վերադարձան համապատասխան մեդալներով, դիպլոմներով ու գավաթով։ Թբիլիսի մայրաքաղաքի հրապարակում շատ մեծ անակնկալ են մեզ սպասում, այնտեղ կազմակերպված էր ամեն ինչ Արմանորի եւ Սուրբ Ծննդյան կապակցությամբ երեխաները եւ ծնողները շատ հիանալի ժամանակ անցկացրին, ճիշտ ասած հազիվ կարողացանք վերջում հավաքել ծնողներին եւ երեխաներին, որպեսզի արդեն նորից վերադառնանք հայրենի ճավակ։ Շնորհակալություն կուզենայի հայտնել բոլոր մասնակիցներից, նրանք 32-ն էին, ծնողներից իհարկե եւ շրջանի Ախալքալակի մունիցիպալիտետի ղեկավարությունը, որ ինչպես միշտ մեր կողքին էր, օգնեց, օժանդակեց, որպեսզի այս փառատոնը Ախալքալակի Աշխուհական դպրոցի «Դհոլարների» անսամբլը անցկացնել լավ։ Եվ իհարկե օգտվելով առիթից սիրելի հայրենակիցներ, քանի որ մոտենում է Ամանորը եւ Սուրբ Ծնունդը, կուզենայի առաջերտին շնորհավորել մեր ճավախքի բնակչությանը, ցանկանալ, որ հրեղենձու տարին բոլորի համար լինի շատ լավ անակնկալներ առողջության, հաջողության եւ հարկ ու պատվի տարի բոլորիս իմ մաղթանքները բոլոր ճավախքի ապրող ժողովրդին։ Եվ իհարկե գիտեք ինչ, մի քանի խոսքով կուզենայի ասել, որ տարին շատ լավ էր Ախալքալակի մունիցիպալիտետի ուրեմն ակումբների միավորման համար վերանորոգվեց մի քանի ակումբներ, չասել այս մասին չի կարելի, հատկապես վերանորոգվեց Ախալքալակի մշակույթի տան փոքր դահլիճը եւ միջանցքը մի քանի վայրեր եւ հիանալի տպավորություն թողեց մեր վրա, մենք ուրախ ենք դրա համար եւ օգտվելով առիթից կուզենայի շնորհակալությունս հայտնել մունիցիպալիտետի ղեկավարությունը Հանձինես Մելքոմ Մակարյանի եւ բոլորին մաղթել նորանոր հաջողություններ գալիք տարում։ Շնորհակալություն։